Ասենք փառք Հիսուսի սիրելի եղբայրներ, քուրեր, Աստվածաժանի ամեն բանին մեջ, որ մենք իրենք փառավորենք, փառք իրեն ասենք սերդանց։ Ես կուզեմ Մատթեոս ավետարանի 19 գլուխից մի դեղ գարտալ, մի երկու անձնավորի մասի կուզեի գիսվիլ հետվիտ, և մի փոքր վկայություն եմ տամ, որ իմ կյանքիս մեջ եղել է, դեղի ունեցե, ու միասին նորեն փառք տանք մեր Տիրոջը։ Հիշենք, երբ որ Տեր Հիսուսը երկնքին վրա շրջեր գա, շատ հրաշքներ գներ։ Եկել էր Տեր Աստված իրեն հոր մասին պատմելու, վկայելու և մեզի հասկացնելու, որ ժողովուրդ կա հավիտենական կյանք, ես երկրի կյանքը չեմ ենակ։ Ու այդտեղ մի անձնավոր եմ գար, ես կուզեի իրեն մասին գարտալ, որ մոդենալով գսե, մոդենալով, մեկը մոդենալով ասավ անոր, բարի վարդապետ, ինչ բարի գործ կործեմ, որպեսի հավիտենական կյանք ընդունեմ։ Անիկ ասավ անոր, ինչու զիս բարի կանվանես, մեկ են զատ բարի չգա։ Ես անձնավորը տեսել էր Տեր Հիսուսիս, որ ինքը շատ հրաշքներ գներ, գույրերին աչ կուտար, օրոտներին մաքրեր գա, եղել է դեպքում մերելներին հարություն կուտար։ Ինքը մտածեց, թե Հիսուսը բարի մարդ է, ինքնը հարուստ էր, կրնար, ինքն է իրեն հարստությունով ինչ որ մի բարի գործեն է, որ ինքնը հավիտենական կյանք ունենա։ Ես առաջ կարդայի գոնը մտածեի, թե ես մարդը հարուստ է, երևի դեռ համար չեմ ատավ երկնքի թագավորություն։ Երբ որ կարդացի Զաքեոսի մասին, Զաքեոսն է հարուստ էր, հիշեք է, եղբայրներ, քուրեր, բայց երբ որ Հիսուսից տեսավ, միանգամից ինչ ձևի վազեց, ինքը լավեց ջանդաթը զենուն վրա, ու երբ որ Տեր Հիսուս իրեն տեսավ, իրեն դունը գնաց, ինքը ինչ ձև իրեն սիրտը բացեց Հիսուսից առաջ, ասված իրեն չսավ, որ քու ունեցած ես դուր աղքատներում կամ ինչ-որ մեկիմ դուր, այդ անձնավորը զգաց Հիսուսից, տեսավ, հասկացավ, որ Հիսուսը իրականից Աստծու որդին է, որ Իսրայելի ժողովուրդը կսպասեր։ Միանգամից իրեն սիրտը բացեց, զգաց, որ հասկացավ, որ իրեն ամբողջ կյանքի մեջ ինքը ինչով վաստակել է, այդ ամենը սուտ է, ունայնություն է։ Միանգամից ասավ, Տեր Աստված, եթե մեկին խաբել եմ 4 անգամ ավել գուդամ, մենակ ինքը գուզեր, որ Տիրոջեն ինքը ներումը ստանար, ողորմությունը ստանար, չէ՞։ Ուսավ ունեցածից կեսնասաղ աղքատներում գուդամ, մենակ ես քեզ ունենամ իմ սրտիս մեջ, ասենք փառք Տիրոջը։ Ես անձնավորը նա, կասեր Հիսուս, դու բարի վարդապետ ես, բարի մարդ ես, դու շատ բարի գործ ես երե, հիմի ես ինչ չենեմ, որ ես հա կյանք ունենամ, Ղազարոսը կյանք առավ, Ղազարոսը կսեմ, Զաքեոսը ստացավ կյանքը, հասկացավ, որ Հիսուսը կյանք տվողն է, բայց ես անձնավորը Հիսուսիս, որպես Աստված չընդունեց, հապա դրեց բարի մարդ ու դեմ, տեղ, հիշեքը, երբ որ ուշադիր կարդանքը, հասկնանքը, որ այն անձնավորը ընդունեց որպես Աստված, որպես կենդանի Աստծու որդի, փրկիչ, այդ օր համար ինքը կյանք ունեցավ, իրեն ունեցածը լրիվ տվեց, մենակ Հիսուսից ունենար։ Ես հիշեմ գա, մի քանի դարի առաջ, թող ձանդրություն չլի ձեզ, եղբայր ջան, քուրեր ջան, ինձ հետ է դեղի ունեցեց սպանը, երբ որ կնոջը տարա հիվանդանոց, գլուխը շատ կցավիր, անիվրիզմա էր, երբ որ տոմոգրաֆիա էրան, դե բժիշկը մի բան ասեց հետենց, ես զգացի ու ինչ-որ նիտո է, էլի, Լիզայնը սա Լիզա ջան, կելի ավտոն նստի, տակ մի քիչ հանգստացի, ես կամ խոսիմ, ես ուզեցի ու Լիզան չգիտնա այդ մասին, երբ որ եկա բժշկին, եղբայրներ, քույրեր, բժշկին ու ասա, սա շտոս լուչիլ ես, տոսավ սերավնու դինի պայմյոշ, լավ է հենց հայմի եթե գրնաս, տար այդ խիրուրգի մոտ, ներվա խիրուրգիա կոչվի, ինչ կոչվի այդ գլխի բաները, ներո խիրուրգիա, երբ որ ասա ինչ եղե, այդ ինձի ասեց մի քանի բար, ասավ իրեն գլխի վրա այդ ուրուց է եղե, զարգիրակի վրա, որ եթե ինքը դաժե հազա, կրնա այդ դիտարակի ուղիղի մեջ լցվի ու ինքը մահանա։ Ու այդ բժշկի խոսքը մտավի մեջ ես, ես անձնավորի օրին ենգա, մտածեի գդի ես Տեր Աստված հետաքրքիր է ինչ միղք եմ գործե, որ դու նակազատ կենես ինձ, ներեքը, ես համ մտածեցի ու Հիսուսին ես ինչ-որ մի բան դերնեմ, որ ինքը իմ գնոջս թողնե իմ մոտ, շատ կդանջվեի, գուլայի, ողպայիկը, երբ որ դու նեկան կամպյուտերի մեջ նայեց երեխեքը մեր, ես մի քիչ ուշնից եկա ու Լիզան բարգած գուլա, 4 երեխաս գուլան, թե ինչ եղե, բա գրված է հիվանդության մեջ շատ մեծ մասնությունը մահանակը,
Այն մարդիտ միտքին զիտ անջեք էտ կնոջը միտքը։ Հոսկերը, մտնիկ իմ ուղեղիս մեջ, կարա լուբոյ բահի մահանա, կարա մի ժամ հետո մահանա, մի օր հետո, մի շապատ հետո, մի խոսքով կյանքը մազից կախված է։ Ես այ ինձի գսեմ, Տեր Աստված, ինչ ենեմ ու դու ինձի ներես, Հիսուս ջան, ները ինձի գուլ ամբող պամգը։ Տեր Աստված օգնի եղբաներիս, սա արդեն աղոտ կերակ, շնորհակալ եմ բոլերը, դա եղբաներ ջան, քուրեր ջան, փառավորվի Հիսուսիս անունը։ Ուրեմն եղավ ու եղբաներս եկան գիշերը աղոտքի, էլի ես նույն ձևի նույն միտքը, նույն մտքով բռնված, գուլամ, բոռամգը, ողբամգը, Տեր Աստված, ները ինձի, կուզեմ որ Աստված հասկանամ, որ ինձի ներել է, որ գինս կենթանի մնա, իմ մտքիս մեջ մտել է, իմ սրտիս մեջ մտել է, ինձի թվագդ է, վսյո, Աստված բաժիկը իմ մեղքիս պատճառով, իմի փնտրեմ գի ինչ գործեմ, մերը չեմ ագդնի մեղքը մեդեն սարսափելի, որ ասեմ Հիսուս ջան ողորմություններ է։ Որ երբ որ եղբաներս եկան աղոտ կերան, եղբաներ ջան, իրականից սկսեմ փառք Հիսուսիս, գուրեր ջան, աղոտքի ժամանակ նույն ձևի գուլայի վարամ աղբերս ձերքը թրեց ուսիս, երբ որ ումուզիս տրեց ձերքը, ասավ եղբար ջան, աղբարս ասավ, Հիսուսը սկսե ու ես շատ վանից եմ ներեք ու մեղկերդ, հիմի դու իրեն փառք տուր, հետ պահին եղբաներ քույրեր, իրականից, կարող է խոսքով չկրնամ, ձեզի փոխանցի, ոնց որ երկյանք են լույս մտավ իմ մեջս, իմ աղոտքիս տենչը փոխվավ, միանգամից ոչը փոխվավ, ու ես հասկացա, որ իրականից Հիսուս ես, իմ ապրած կյանքիս համար ինձի չին ագազատել է, որ ինքը փրկիչ է, ինքը Աստված է, ինքը մենակ բարի վարդապետ չէ, ինքը կյանք տվող Աստված է, ասենք փառք իրեն, ու երբ որ սկսեցինք փառավորել, փառք ու դա ինք լիզան չէր գրնա քայլը, ես բռնած դանեիք ու մի վաննիկ բան, հետո ոչ թե եղբաներս նստան խոսան հորդորեցին, երբ որ եղբաներս արդեն ուզեցին դու ներթալ լիզանը սավապու ջան, ես հա կուզեմ դուրս գալ եղբաներիս ճամփուտանել, ու ես փառք տիրոջ ինձ եվ համոզվա ու հավատացի ես ավսյո, լիզո ասատ, կեզ եվ աստված, վսյո բուժեց, միլյոն դոգոց սատ բուժվար, լիզան ինձ ասատ է, թե այդ աղոտքի զորությունը եներ ու մի գուծ է բան է, աբերացին հաջող ասնի, ինձ ներեք էլի, դոսա լիզա ջան, ինչ աբերացի, դու բուժված ես, վսյո, հայ մի վաղը գերթանք, եգրորդ օրը գերթանք տի, ասա դու դեսնիսք, որ աստված քեզի բուժել է, դու նա ամաչ ես տի, ամոթով դի մենաս, այսինքը մեր լիզով սա այդ ինձ ախրտել է գուբարբարով, ասինք փառք Հիսուսից եղբաներ քուրեր, իրականից մեր աստված մեզի շատ կսիր է, ու ես գիտեմ, որ ես շատ մեղավոր եմ, շատ անգամ եղել է եղբաներ քուրեր, ես ինձի մեղավոր զգամ, հասկացել եմ, վազել եմ ունայնությունների հետ եվ փոխանակ Հիսուսից հետ է, եղբաներ քուրեր, իրականից սաղ սուտ բան է, լրիվ ժամանակավոր է, ես ձեզի բարոստը խնդրեմ գը մանավան եղբաներուս, որ սաղ սուտ է եղբաներ, ես ես տարի հասկացա մի բան եմ, զգացի որ գուզե 100 հոգի, 50 հոգի, 1000 հոգի ինձի համար աշխատին կան, եթե Աստծո օրհնությունը չլի, Հիսուսը իմ սրտից մեջ չլի, սաղ սուտ է, սաղ ժամանակավոր է, ես ինքան ափսոսացի, ես կեղտոտ մարդ եմ, Աստված բայ է, որ էլ գործի համար չթողնեմ աշխատմանը, պաշտամունքները հեռենա, պարոստը խնդրեմ գի, եղբաներ ջան, սաղ սուտ է, ժամանակավոր է, միք թողնի ավակույտը, ես մի քանի օր առաջ իմ հորողբորս տղոց հետ հանդիպա, Աստծո խոսքը այդպես խոսեցի, մեկը պալքովնիկ, այդպես ֆեսբեշնիկ, մեկը մայոր միլիցիա, իրեք ախպեր եմ մի խոսքով, այդպես Աստծո խոսք խոսեի, դե գսեի, դե դաղակ ջան, Հիսուսը է ամենաճիշտը, կյանքը ինքն է, իշտ այդ միլիցան ինձ հիսավ, դե Հաբեթ ջան, ինչ է, օրինակ դու կրնաս ինձի հասկացնե, հսա հաղաշ ջան, մենք սաղը սույր ենք, հսա դուք գիտեք, ինձի ճանչեք, ես ձեր հորողբորը դղան եմ, երկրին վրա ամեն ինչա ժամանակավոր է, սա անցնի երթադի, վեվ ու Հիսուսին ընդունե իրեն սրտի մեջ, որպես Աստված, Աստված եկել է մեզի փրկել ու ինքը կյանք կունենա, խոսանք մի 4-5 օր առաջ, ուրեմն այդ մեր հորողբորս տղին զանգեցի, սրտիս մեջ անհանգստություն կար, մեջնի աղբորը, զանգեցի զգացի ու ինքը դխուր գխոսի, ասա Սամու ջան ինչ եղե, Սամվելը անունը, հպա Հաբեթ ջան, չես պատկերացնի, գսե, երեկ իմ սիրտս կանգնել էր, գսե, բա չգիտեմ ինչ ձև եղավ ու աշխատել է, հետո գինը երեխեքն են վկայել ու կենդանացել են օրեն, գսե, Սամ ջան, եմ դու կզգաս, որ կյանք ու դա մարդուն Աստված, մենք վիվ գուզե լինք, ինչ կան փող գուզե ունենանք, ինչ ուժ գուզե ունենանք, ում երեխան գուզե լինք, սաղ սուտ է, մահն ու եգավ չինայ է, դու ով ես, ում տղան ես,
Կարնեք անեք է, չէ է։ Ավելի լավ է աղբորը սերմի կանչը հիվանդանոցի մեջ Հիսուսին ֆուրդուկյան կունենաս։ Լավ ներեք ինձի հաղորդեք մի հատ։ Արեք բարդանք դիր ոչ ասում։